Հարկային խստացումներից ամնաշատը տուժելու է շարքային քաղաքացին, տնտեսվարողը իր դրամապանակը չի թեթևացնելու, բեռը թողնելու է հենց սպառողի ուսերին։ Տնտեսվարողը իր գրպանից չի կարող վճարել, որովհետև դա հաշվի առնում իր ծախսերը, ապրանքի գինը եւ դրա վրա էլ գումարում այն հարկերը, որը պետք է վճարի, եւ այդ հարկերը վճարում է ով Կնորդ է վերջնական սպառողը։ Սպառողների միության նախագահ Արմեն Պողոսյանը դեռ չի հաշվարկել, թե հարկային փոփոխություններից հետո ինչ նոր ցանկացումներ կլինեն։ Անցյալ տարի մեր մոտ աշխատավարձները, թոշակները, եկամուտները աճել են 4.5%-ով, գները աճել են 7-8% սահմաններում։ Սննդամը թերքի թանկացումը հաջորդեց գազի ու էլեկտրաէներգիայի սակագների բարձրացմանը։ Կարող էր արդյոք տնտեսվարողը կոմպենսացնել այդ թանկացումը ու չբարձրացնել իր ապրանքի գինը։ Զոյա Թադևոսյանը վստահ է, դա հնարավոր է, բայց ոչ Հայաստանում։ Ձեռնարկատերը գիտի, որ ինքը չունի այն իրացման ծավալները, որ հնարավորություն տա այդ փոխհատուցումն իրականացնել։ Այստեղ նաև արդեն նախկին կառույցի պետական եկամուտների կոմիտեի բաց թողումն է նկատում սպառողների պաշտպանը, տնտեսվարող շատ սուբյեկտներ արտոնություններ են ունեցել ու թանկացրել են ապրանքը ըստ իրենց ԿՄՀ-ի։ Եթե ինքը թանկացրել իր ապրանքը, դա իր իրավունքն է, դա պատժելի արարք չէ, բայց ինքը պետք է ներկայացնի գնագոյացման հիմքերը։ Մասնագետները հիշեցնում են այն տնտեսվարող սուբյեկտները, ովքեր բարեխիղճ գտնվեցին ու չթանկացրեցին ապրանքները, մի քանի ամիս անց պարզապես սնանկացան։